Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը 30 տարեկան է։ Համակարգի աշխատակցի օրվան նվիրված հոբելյանական միջոցառումը սկսվել է հարգանքի տուրքով։ Նախագահ Արայիկ Հարությունյանն ու բարձրաստիճան պաշտոնյաները ծաղիկներ են խոնարել զոհված փրկարարների և Արցախի անկախության համար նահատակվածների հիշատակին։ Մասնագիտական տոնի արդիվ արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցներին շնորհավորել է ներքին գործերի նախարարը։ Բարեխիշտ աշխատանքի համար Կարեն Սարգսյանը շնորհակալություն է հայտնել բոլորին՝ արագարձականքման ստորաբաժանումներին, հրշեջներին, սակրավորներին և ծառայության ենթակայությամբ գործող կառույցների կոլեկտիվներին։ Տարբեր է գուցե բոլորիս աշխատանքի բնույթը, փոխարենը նույնն է նպատակը՝ օգնել, փրկել, կանխել, ծառայել Արցախի Հանրապետությանը։ Հարգելի գործընկերներ, շնորհավորում եմ բոլորիս արտակարգ իրավիճակների պետական ծառայության մասնագիտական օրվա և կառույցի հիմնադրման 30-րդ տարեդարձի կապակցությամբ։ Կազմավորման օրվանից փրկարար ծառայության աշխատանքի նպատակը եղել ու մնում է մարդասիրությունը, մարդկային կյանքի փրկությունը և ամեն օր մեր փրկարարները կատարում և վերահաստատում են Արցախի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածը «Մարդը գերագույն արժեք է»։ 2020 թվականի պատերազմի ժամանակ և դրանից հետո արտակարգ իրավիճակների պետական ծառայությունն անգնահատելի աշխատանք է կատարել։ Նախագահ Հարությունյանը պետական պարգևներ և արտահերթ կոչումներ է շնորել ծառայության մի խումբ աշխատակիցների։ Երկրի ղեկավարը վստահեցրել է, որքան էլ պատերազմի հետևանքները ծանր լինեն, դրանք չեն կարող մեծ ետ պահել անկախության համար պայքարից։ Մեր անկախությունը կասկածի տակ չի լինելու երբևէ։ Մենք ապրելու ենք կամ անկախ, կամ շարունակելու ենք այն պայքարը, մինչև հասնենք անկախության։ Նորից ուզում եմ հաջողություն մաղթել ձեզ։ Այդ բառը չեմ օգտագործում շնորհավորանքը, բայց նաև այսօր թող շնորհավորեմ նաև ձեր մասնագիտական օրվա կապակցության և իմ նաև շնորհակալությունը հայտնել այն ծառայության համար, որը տեսել եմ 44-օրյա պատերազմի ընթացքում, դրանից հետո և այսօր շարունակում ենք։ Հաջողություն եմ մաղթում բոլորին։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցներին պարգևներ են հանձնել պետական նախարարը, գլխավոր դատախազը, պաշտպանության նախարարը, քնչական կոմիտեի նախագահը, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Արցախյան 3-րդ պատերազմում զոհվածների և անհետքորածների հարազատների միության նախագահն ու ներքին գործերի նախարարը։ Կարեն Սարգսյանը համագործակցություն հանուն փրկության հուշամեդալով պարգևատրել է ծառայության հիմնադիր նախկին ղեկավար Ասլան Գրիգորյանին։ Սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ժամանակահատվածում ծառայության կողմից տարահանվել է 1415 աճյուն, արդեն իսկ նոյեմբերի 9-ից հետո դուք գիտեք, բացազատվեց օպերատիվ շտաբ, որի շրջանակներում արտակարգ իրավիճակների պետական ծառայության գրեթե ողջ անձնակազմը ներգրաված և զբաղվում էր այդ աշխատանքով։ Պատերազմից հետո առ այսօր հայտնաբերվել և տարահանվել է 1786 աճյուն։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակցի օրվան նվիրված միջոցառումն ավարտվել է փրկարարի չավարտվող պատերազմը խորագրով լուսանկարների ցուցահանդեսով։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Դավիթ Հակոբյան, օրլրատվական։